Երևանում բարձրաստիճան հոգևորականների են ձերբակալել, ինչ կարծիք ունեք այդ բանտարկումների վերաբերյալ։ Դա կատարում է թուրքի ասած խոսքերը, որ բոլոր հոգևորականներին որ հանես, ձեզ մոտ որ եկեղեցի չլինի, ավելի լավ կլինի։ Եկեղեցականները ավելի լավ են պայքարում հայրենիքի համար, քան թե ինքը։ Ես ինչ պիտի ասեմ, հենց Սարդարապատի ճանապարհի ճակատամարտի ժամանակ եկեղեցին մեր վեհափառն է այն ժամանակվա ժողովուրդին համախմբվել, դուրս են եկել բանի Թուրքիայի դեմ ու հաղթել են։ Փրկվել է Հայաստանը։ Եթե այդ հոգևորականը չլիներ, մեր ամբողջ Հայաստանը պիտի գրավեին։ Սխալ ա արել, էլի, որովհետև եթե մի պետության մեջ ապրում ա, չի կարա ինքը հոգևորականին ձերբակալի, որովհետև մենք քրիստոնյա ազգ ենք։ Սխալ է։ Սխալ։ Ամբողջովին սխալ է։ Հոգևորականները կպել չի կարելի։ Նա ոնց ասած, սրբություն ա էլի։ Սրբատեղի ա, չի կարելի կպած։ Սա վերաբերում է այդ գործին։ Դրանք սխալ է, դե սխալ է։